Սնդի անվտանգության պետը իր աշխատողներ հետ օրնեքով մի 30-40 հոգի լրագրողներով մտան ներխուժեցին մսի խանութը, կրպակը։ Այդ մսի աշխատողը ոնց որ անցագործ լիներ։ Անենց արձակման դրա վրա, չէ՞ պատկան։ Ես խնդրեմ, նույն ձևի հարգելի Սնդի անվտանգության պետ, հավաքեք ձեր աշխատողներին, լրագրողներին, գնացեք ձեր սարկած պանդանոսները մտեք, տեսեք ինձ ձև է իրականացվում մորթը, ինձ ձև են քաշում թրիկի միջից բարձրացնում անում մորթում, ջուրը մսի վրա, չի կարելի պահել, պահում են մսի վրա, միաձեր պանդանոսները մշակեք, պետրագիրը հասունացրեք, ոչ թե թերի նախորդ իշխանությունների այդ ճիրագործված ծրագիրը բերեցիք կյանքի կոչեցիք։ Մենք դեմ ենք սպանդանոսների, որովհետև մշակված չի ծրագիրը։ Երբ որ մշակեն ծրագիրը, հասանելի կլինի ժողովրդին, բոլորին 300 կիլոնոս ցուլ է Կուրիկ ջան, որ բարձում ենք արգելի ռակո մեքենա, մի օր բարձում ես մեքենա, ճարտումնա ողնաշարը ո՞տը սպանդոնոսը դուք գիտեք, ասում եք գիտեք, արգելիս ես միս արժե 2500 դրամ, ես հիմա ստանում եմ 1600 դրամ։ Հանգստյան հատված կա, որտեղ անասունը կհանգստ, հա ես ձեզ ասում եմ, մասաժել կա, ես ասում եմ, մի օր ես ձեզ ասում եմ, մասաժել կա Կուր ջան, աղա կտուներով ջուրել կա, ապեն տանու որ բացում տանը ճանապարհին որ մնացում անասունը, հիսա այդ անասունը չի մերսում յուղացին, ստեղ արդեն ոսումն էլի մենք ուժեց համար դեռ մի ոպես 30 տարվա մեջ ով է յուղացուն տերեղը, ող եմ մշակե, ամեն ինչ արել եմ, բարկ եմ վերցրել, ով անձի բանի տեղ դրել է, բանով օգնի դո մեզի ազատություն տա, դո մեզի ազատություն տա, մենք դո ենք այդան Ռուսաստան, Եվրոպա էլ չգան, մենք եկանք Եվրոպայից, մենք եկանք, ես եկա անասուն անաստակում դրեցի, ինչ եմ խերվում հիմա, թողեմ այդտան որ կանամ այդ վարկերը փակեմ, որ մի հատ տուն ունեմ, այդ տունը դերձս բանկը չառնի, ախպեր ինչով եք օգնում, մի բան ասեք, թո մի հատ զավոտ սարքի տանենք պամիդոր, գյուղատնտեսությունը արդյունաբերությունը տենց է զարգանում, ոչ թե հարկ հավաքելով, տան գումարներ չասնելով, հա պահելով, չի ավելանում, պետք է ինչ որ մի հատ արդյունաբերություն ստեղծես, ինչ որ մի բան անես, որ կարենը է դրել ես գյուղացու փողն, հա վերցրա, չկարեցանք էլ գանք Երևան, հետո անաստապարություն զարգացնեմ, բայց որ պրեմիատա արտարադատության նախարարությունը ունի 332 աշխատող 800 միլիոն դրամ պրեմիա տալեր, հա ես հայիմուկո ձերից դեռի որ դա տախարություն դա դուք դեմ չեք պանդանասերը մոտի կազմակերպանը, ինչ նոր պահանջ ով ասեմ դեմ չեք կոտորալի բան ասելով, դեմ է ձեր հետ ավանա ախպեր ով ասեն, մատ ով ասես պանդանոց եմ ուզում տոկ առակալ ոչ մի ժամ առաջ պահանջում էին որ դեմ բան չի եղել, ժամը 9-ից է կայնացել ճիշտ են ասողները։